Տարաձայնություններ, դժգոհություն, հիասթափություն Ադրբեջանի հյուրընկալած COP29-ը վաղն ավարտվում է, սակայն կլիմայի գլոբալ ֆինանսավորման մասին համաձայնագրի վերջնական տեքստը դեռ չկա։ Համաժողովի մասնակից երկրները մեկը մյուսի ետևից քննադատում են նախնական տեքստը, որն ուշացումով ստացվեց այսօր առավոտյան։ Բանակցությունները գլխավորող Բաքվին չի հաջողվում ընդհանուր հայտարարի բերել մասնակիցներին և պայմանավորվել համաժողովի գլխավոր նպատակի շուրջ։ Ավելի հարուստ ու զարգացած երկրները որքան գումար կտրամադրեն աղքատ երկրներին պայքարելու կլիմայի փոփոխությունների դեմ։ Տրատվամիջոցների համաձայն հիմնական 10 էջանոց փաստաթուղթը տարաձայնությունների արդյունքում կիսով չափ կրճատվել է, սակայն պահպանված կետերի շուրջ էլ չկա վերջնական համաձայնություն։ Մինչև այս պահը ըստ Ռոյթերսի նախագծում դեռևս կան տողեր, որտեղ հարցական նշաններ են դրված։ Associated Press-ի համաձայն սա նշանակում է, որ հարուստ երկրները բանակցություններում դեռևս առաջարկ չեն ներկայացրել։ Associated Press-ը գրում է նաև, որ Ադրբեջանի ներկայացրած առաջարկների փաթեթը դեռ մեկ հարցում է կարողացել միավորել հավաքի մասնակիցներին։ Բոլորի մոտ նույն զգացմունքներն են՝ անհանգստություն և պարզապես զզվանք։ Փաստաթուղթը ներկայիս տեսքով ակնհայտորեն անընդունելի է, հայտարել է Եվրամիության կլիմայի հարցերով հանձնակատար Վոպկե Հոգստրան։ Չեմ պատրաստվում հարթել իրավիճակը։ Ես շատ ցավում եմ այդ մասին խոսելու համար, բայց տեքստը, որն ունենք մեր ձեռքի տակ, մեր կարծիքով բալանսավորված չէ, հղկված չէ և անընդունելի է։ Պանամայի գլխավոր բանակցող Խուան Կարլոս Մոնտրեյ Գոմեսը Ռոյթերսի հետրույցում ավելի կոշտ է արտահայտվել, պնդելով, որ հավաքը վերածվել է կլոունադայի, վերջին րոպեներին են մոտենում, բայց ստացված փաստաթուղթը պարզապես թույլ է։ Իռլանդիայի բնապահպանության նախարար Ամոն Ռիանն իր հերթին է քննադատել մասամբ համաձայնեցված փաստաթուղթը։ Այն, ինչ ներկայացվել է այսօր, հավասարակշռված չէ և չի արտացոլում անհետաձգելի գործողությունների իրական պահանջը։ Տնտեսագետների գնահատմամբ զարգացող երկրները տարեկան առնվազն 1 տրիլիոն դոլարի կարիք ունեն առաջիկա 6 տարիներին կլիմայի փոփոխությունները հաղթահարելու համար։ Մինչդեռ Բաքվի ներկայացրած փաստաթղթերի փաթեթում դրանց բովանդակությանը ծանոթ աղբյուրների փոխանցմամբ խոսք չկա, ինչ է արվելու հանածով առելիքի կրճատման համար։ Գլոբալ ջերմացումը, որը հատկապես վերջին տասնամյակի ընթացքում մահաբեր աղետների, ջրհեղեղների, փոթորիկների, երաշտների, ծայրահեղ շոգերի է հանգեցրել, ըստ մասնագետների մարդու տնտեսական գործունեության, հանածով առելիքի այրման, ջերմոցային գազերի արտանետումների հետևանք է։ Կլիմայաբանների կանխատեսումներով իրավիճակը չփոխելու դեպքում էլ ավելի աղետալի զարգացումներ կարող են տեղի ունենալ արդեն 2030 թվականի սկզբներին։ Մինչդեռ նավթով ու գազով հարուստ Ադրբեջանի նախագահը COP29-ի հենց առաջին օրը ելույթում խոսեց ոչ թե հանածով առելիքից հրաժարվելու մտադրությունների մասին, այլ դատապարտեց բոլոր նրանց, ովքեր քննադատում են Ադրբեջանի նավթագազային արդյունաբերությունը, պնդելով, թե այդ ռեսուրսները Ադրբեջանը պարգև է ստացել Աստծուց։